Ռուսաստան Բելարուս միութենական պետությանը միանալու հարց Հայաստանի օրակարգում չկա։ Հայաստան ինքնիշխան պետություն է եւ պետք է շարունակի մնալ այդպիսին։ Այսօր կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ հայտարարեց անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Պաշտոնական Երևանը փաստորեն հստակեցրեց իր դիրքորոշումը Բելարուսը գրեթե 30 տարի ամփոփող ղեկավարող ու Եվրոպայում բռնապետ համարվող Ալեքսանդր Լուկաշենկոյի օրերս հնչեցրած աղմկահարույց հայտարարության կապակցությամբ, թե ռուս-բելարուսական միութենական պետությունը Ռուսաստանը միանալու առումով Հայաստանը փախչելու տեղ չունի եւ Նիկոլ Վովայևիչը դատեսել է։ Հայաստանի օրակարգում նման հարց չկա, եւ եթե նման հարց չկա, իմ դիրքորոշումը այն է, որ Հայաստանը սուվերեն պետություն է, ժողովրդավար պետություն է եւ պետք է շարունակի մնալ այդպիսին, ասաց Գրիգորյանը։ 2020 թվականի Արյունալի նախագահական ընտրությունների միջոցով իշխանությունը պահած Լուկաշենկոն Կրեմլի խոսնակը համարվող հայտնի լրագրող Վլադիմիր Սոլովյովին տված հարցազրույցում խոսել է նախկին ԽՍՀՄ հանրապետությունների մասի վերաբերյալ, թե առաջիկա 15 տարին Ուկրաինան, Հայաստանը, Ղազախստանը, կենտրոնասիական պետությունները կընդգրկվեն Մոսկվայի ու Մինսկի նախաձեռնած միութենական պետության կազմում, այն առավել կոշտ արտահայտվել է Երևանի հասցեին։ Լուկաշենկոյի խոսքերին առաջինը արձագանքեց Հայաստանի արտգործնախարարի մամուլի քարտուղար Վահան Հունանյանը, ով սակայն անուղակի էր նշել, թե Երևանը չի գնում դեպի Ռուսաստան Բելոռուս միութենական պետություն Facebook-ում գրելով. «Ուզված ենք, որ Բելոռուսի նախագահի աշխարհակաղակական ինքնատիպ վերլուծությունները նպատակ ունեն սպասարկելու առաջին հերթին սեփական ներքին քաղաքական օրակարգը, որևէ առնչություն չունեն Հայաստանի եւ նրա արտաքին քաղաքականության հետ»։ Հայաստանում Բելոռուսի դեսպանը կանչվեց արտգործնախարարություն, իսկ նախորդ երկու օրերին Լուկաշենկոին պատասխանում էին ազգային ժողովում։ Հայաստանում իրադարձություններ են տեղի ունեցել։ «Դուք ինձ ավտոմատով տեսել եք փողոցներում քայլելիս, կամ որ ասում են, այ բան, Հայաստանի հետ այսպես են վարվում»։ Բա որ Ղարաբաղում այցելության համար միջազգային հայտնի լրագրողի ձերբակալում արտահանձնում էին Ադրբեջանին, բա դա Հայաստանի նկատմամբ ապտակ էր, թե ապտակ չէր։ Բա այդ երբ սկսեց միլիարդների վաճառքը զենքի Ադրբեջանին, բա ուր էիք, բա ինչի ձեն չէիք անում», ասաց Նիկոլ Փաշինյանը։ Երեք խորհրդարանում ում նկատի ուներ վարչապետ Փաշինյանը, թերևս ոչ մեկի մոտ հարց չի առաջանում։ 2020 թվականի օգոստոսին, երբ մայրաքաղաք Մինսկում բողոքի զանգվածային ակցիաներ էին Բելոռուսի նախագահական ընտրությունների պաշտոնական արդյունքների դեմ, ինձ Լուկաշենկոն էր, որ թիկնազորի և առանց պահեստատուփի Կալաշնիկովը ձեռքին ուղաթիռով վայրեջք կատարեց նախագահական նստավայրի տարածքում, տեսախցիկի առջև դիմելով իրենց ապահարող հատուկ ջոկատայիներին սպառած ցուցարարների հարցերը լուծել։ Հենց Լուկաշենկոյի վարչակազմն էր, որ 2017 թվականին Բաքվին հանձնեց բլոգեր Ալեքսանդր Լապշինին, ում Ադրբեջանի իշխանությունները մեղադրում էին Ապորինի Լեռնային Ղարաբաղ այցելելու մեջ։ Վերջապես ՀԱՊԿ գծով Հայաստանի դաշնակից համարվող Բելոռուսն է Ադրբեջանին մատակարարել հարցակողական մեծականակ սպառազինություն, ներառյալ Պոլոնես համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր, որոնք լայնորեն կիրառվեցին հայկական ուժերի և խաղաղ բնակավայրերի դեմ 44-օրյա պատերազմի ընթացքում։ Ադրբեջանի հետ սերտ հարաբերությունների արդյունքում Ալեքսանդր Լուկաշենկոն երկու անգամ նախագահ Իլհամ Ալիևի կողմից պարգևատրվել է շքանշաններով։ Առաջին անգամ ապրիլյան քառորդյա պատերազմից հետո 2016 թվականի նոեմբերին Ադրբեջանի բարձրագույն Հեյդար Ալիևի անվան շքանշանով։ Երկրորդ անգամ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի ընկեր ոսկյա շքանշանով։ Մենք շարունակում ենք դիվանագիտորեն պատասխանել եւ հուսալ, որ այլևս նման միջադեպեր չեն լինի, եւ եթե հավելյալ միջադեպեր լինեն, մենք կմտածենք, թե ինչպես պատասխանենք», այսօր ընդգծեց Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը։ «Կարծում եմ, համապարփակ պատասխան եղել է եւ հույս ունեմ, որ նման միջադեպերից բելոռուսական կողմը համենայն դեպս այլևս կխուսափեի որևիցե գնահատական տալու Հայաստանի վերաբերյալ»։ Ռուսաստանն ու Բելոռուսը միութենական պետություն ստեղծելու պայմանագիր եւ այդ պետության կառավարությունը ստորագրել են 1997 թվականին։ Անցած տարի երկու երկրները ստորագրեցին միութենական պետության պայմանագրի դրույթները կյանքի կոչելու 28 կետից բաղկացած փաստաթուղթ։